Համար 27-ը ազգային ժողովի պատգամավոր Նազենի Նաիրա Զորաբյանի ներկայացրած տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ կառավարության առաջարկության նախագծի մասին զեկուցող մշակույթի նախարարի պարտականությունները կատարող Նազենի ներողություն Տիգրան Դավթյան խառնեցինք մի րոպե զեկուցող մշակույթի նախարարի տեղակալ Տիգրան Գալստյան։ Խնդրեմ, պարոն Գալստյան։ Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Նաիրա Զորաբյանի կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով ներկայացվել է Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, որով առաջարկվում է ապրիլի 16-ը սահմանել որպես հայ կինոյի օր։ Կարծում ենք, որ մշակույթի ոլորտում ի թիվս այլ միջազգային ընդունված տոների եւ մասնագիտական նշանակալի օրերի, որոնցից յուրաքանչյուրն ունի պատմական հիմնավորումներ եւ պատճառաբանություններ, արդեն իսկ կա կինոյի միջազգային օրը, դեկտեմբերի 28-ը, որի շրջանակներում կարելի է շեշտադրում անել հայ կինոյի վրա միաժամանակ արժևորելով այն միջազգային կինո ժառանգության համատեքստում։ Կինոարվեստը ընդգրկուն եւ միջազգային կարեւորություն ունեցող, նույնիսկ ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտ է, եւ որքան ունացվի միջազգային ոլորտային նշանակալի գործընթացների հետ, այնքան նպաստավոր կլինի հայ կինոյի արժևորելու, զարգացնելու եւ հանարշակելու գործում։ Այսինքն խնդիրը հետևյալն է, քանի որ մենք ունենք կինոյի միջազգային օր, նպատակարմար չենք համարում միատել կինոյի սեփական օր ունենալ, մանավանդ որ ինտեգրվելը միջազգային կինո աշխարհի հետ կարծում եմ շատ խելամիտ տարբերակ կլինի։ Այո, եւ ոլորտի ներկայացուցիչները նշում են։ Շատ լավ հարցեր, ելույթներ, չկան հարցեր։ Համեցեք, պարոն Սիպյան, սա տանսպասելի հայտ է։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, ուղղակի շահման կարգով ապրիլի 16-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրը։ Այո, եւս մեկ փաստարկ։ Չնայած հիմա կինոները շատ ոստիկանության մասին շատ հաճախ են ֆիլմեր նկարում, բայց ամեն դեպքում հարգելի գործընկերներ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։